Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ արձագանքել եք եւ եկել եք մեր ասուլիսին։ Բոլորին հայտնի է, որ այսօր համապետական ընտրություններ են խորհրդարանական եւ արդեն կեսը, ըստ էության կեսից ավելին անցել է եւ մի քանի ժամից ընտրությունները կավարտվեն եւ արդեն կսկսվի հաշվարկը։ Ընդհանուր առմամբ մենք շատ լավ ենք գնահատում ընթացքը։ Արձանագրում ենք նաև, որ որոշ գործընկերներ, որոշ լրատվամիջոցներ ավելորդ աժիոտաժ են ստեղծում ընտրությունների շուրջ, գիտենք նաև նպատակները, բայց ակնհայտ է, որ բոլոր, ու չասեմ բոլոր, բայց ահազանգերի մեծամասնությունը փաստահեն չի եւ բոլոր այն դեպքերում, երբ որ փաստերը կան, թե մենք, թե իրավապահները արձագանքում են դրան։ Մենք իրավական առումով մի քանի գործընթաց ենք սկսել, հիմնականում, ոչ թե հիմնականում, լռության օրվա եւ քարոզչության արգելքների խախտման հետ կապված գործերով։ Մնացածը արդեն պատրաստ ենք պատասխանել ձեր հարցերին սիրով։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։